Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Ես որպես Գեղամասար խոշորացված համայնքի ղեկավար իմ շնորհակալությունն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մեր երկրի այս ծանր ու շատ վտանգավոր իրավիճակում իրենց ուշադրությունն են բևեռել արդեն բոլորին հայտնի դարձած իր մեծ վտանգներով լի Գեղամասար համայնքի սոտ, կուտ, ազատ և նորաբակ գյուղերին։ Սկսած մայիսի 12-ից գրեթե ամեն օր գյուղերում մենք ականատես ենք լինում դժբախտ պատահարների։ Մայիսի 27-ին Կուտ գյուղի սահմանային հատվածից թշնամին առևանգեց մրվեց զինվորներին, որոնք նույնպես մեր եղբայրներն են, և մինչ օրս նրանց ճակատագրերը դեռ անհայտ են։ Ես իմ զորակցությունն եմ հայտնում այդ ընտանիքներին և ցանկանում մեր տղաներին շուտապույտ վերադարձ հայրենիք։ Հունիսի 5-ին ունեցանք նորից միջադեպ։ Թշնամին կրակահեր բացեց մեր տարածքում գտնվող գյուղի նախիրի և հովիվի վրա։ Սպանվեց մեր կող և վիրավորում է ստացել հովիվի ձին։ Հովիվը ձիուց ընկնելով փախել է մեր դիրքապահների ուղղությամբ և նրա կյանքը հազիվ են փրկել մեր քաշ դիրքապահ տղաները։ Իսկ նախիրը անկանոն փախնելու արդյունքում շուրջ 80 կող փախել են թշնամու կող և նրանք քշել տարել են, որից անասնատերերը մեծ ֆինանսական կորուստներ են կրել։ Եվ այս ամենը շարունակական բնույթ են կրում ու լուրջ վտանգված են մեր ընտանիքների, մեր երեխաների անվտանգությունը։ Հարգելի հայրենակիցներ և հատկապես Գեղամասար համայնքի բնակիչներ, Գեղամասար համայնքը իր 18 գյուղերով փրված է անմիջապես սահմանի երկայնքով, և այս իրավիճակում մնալը նույնպես լի են ծանր վտանգներով։ Հարգելի գեղամասարցիններ, մենք լինելով արդեն իսկ սահմանապահ ժողովուրդ, բարոյապես բոլորս պարտավոր ենք ճիշտ կողմնորոշվել, համախմբվել մեկ գաղափարի շուրջ։ Հունիսի 20-ին կայանալի խորհրդարանական արտահերթ ընտրություններում մեզ անհրաժեշտ է ճգնաժամային իրավիճակներում ղեկավարման լուրջ փորձ ու գիտելիքներ ունեցող, միջազգային լայն կապեր ունեցող գրագետ և կամային քաղաքական գործիչ, և այդ քաղաքական գործիչը Ռոբերտ Քոչարյանն է։ Ռոբերտ Քոչարյանը բազմից է ապացուցել իր ճգնաժամային իրավիճակներում գրագետ և կամային որոշումներ կայացնելու կարողությունները, իսկ նրա պետականամետությունը և հայրենասիրությունը կասկածից վեր է։ Բոլորիդ հայտնի է, որ Ռոբերտ Քոչարյանը, Իշխան Սաղաթելյանը և Վահե Հակոբյանը ձևավորել են Հայաստան դաշինքը։ Բոլորիդ կոչ եմ անում ընտրել Հայաստան դաշինքին հանուն մեր պետականության և հայրենիքի գոյատևության։ Քանի որ գտնվում եմ Արձակուրդում, ապա Հայաստան դաշինքի Գեղամասար խոշորացված համայնքի նախընտրական շտաբը ղեկավարելու եմ ես ինքս, միասին դեպի ուժեղ Հայաստան։